պատմությունն անգամ մեզ պատմում Մենք պատմեցինք, ներկայացրեցինք։ Դիմում ուղարկեցիք, ինչ արձագանք եղավ ու առհասարակ այսօր ինչ սպասելիքներ ունեք։ Դեռ ոչ մի արձագանք ես չեմ նկատել, խաբվել ենք, փողերը մուծել ենք, վճարել ենք, ունենք չեկեր ամբողջությամբ, որը մուծել ենք բանկերով, որ խաբել են, որ ֆրանսիական բանկն է տրամադրում է 0.3%-ով վարկեր, մուծումներն արեք այսքան, այսքան, ինչ ասել են արել ենք, ու տենց կորել են Facebook-ից, անհայտացել են, չեն վճարել։ Այո, դիմել եմ ԱԱՑ եմ, դիմեմ մի տարի տարամբերին, տարամբերին, հետո ասին դե չենք կարողանում բռնել այդ հանցախումբը, երբ որ կբռնենք, տեղյակ կպահենք։ Մի տարի ես գնացել եմ ԱԱՑ եկե ու ոչ մի պատասխան, ոչ մի դրական բան։ Հետո դիմել ենք մեր Արարատ քաղաքի ոստիկանության քննչականին, գործ են հարուցել, մի տարի էլ ըտեղ ենք սպասել, ասին միևնույնն է, ձեր գումարները հետ չեն վճարի, դուք 5000 դոլար։ Այսօր քննչականն է ասում, ոստիկանությունում են ասում։ Ոստիկանությունում, քննչականում մեզ պատասխանեցին, խի դուք հույս ունեք, որ այդ գումարները հետ կտան, ոչ մի խումբ էլ չեն բռնի, ոչ մեկին էլ չեն ձերբակալի, ոչ էլ դուք ձեր գումարները հետ կստանաք։ Մենք հույս ունենք, որ պարոն Կարագյոզյանը արդար կլինեն, բոլորը կլսենք պարոն Կարագյոզյանին, արդարությունը կվերականգնի եւ կվերադարձնեն այդ գումարները, որովհետեւ շատ-շատ են տուժվել, ոչ թե մենակ մենք ենք, այլ հազարավոր մարդիկ են անդադ գրում են։ Ոստիկաններին մենք ինչ հույս պիտի ունենանք, եթե ձեր տրամադրվածությունը։ Դե մենք ասեցինք, որ դուք եք ոստիկանություն, դուք եք պետական օրենքը, որ դուք պիտի զբաղվեք ձեր գործն ա, որ պիտի հանցագործությանը բռնեք, հանցախմբերին, որ այդ գումարները հետ վերադարձնեք։ Ասեցին, այդքան ժամանակ որ մեկին են հետ վերադարձրել, որ ձերը պիտի հետ վերադարձնեն։ Նույն այդ պատասխանը։ Դե եթե կարծեի կմուծեի, միայն այն ժամանակ հասկացա, որ խաբում են, որ վերջում ինձ առաջարկեցին, որ 1200 դոլար վճարեք ձեր մի տարվա վարկի մարումը, որպեսզի մենք հավատանք, որ դուք չեք խաբի, վարկը ստանալուց մուծումները կանեք։ Նոր հասկացա, որ ոնց, ես հələ վարկ չեմ ստացել, ինչ մի տարվա մարում մուծեմ, դուք հələ վարկը չեք տրամադրել, դուք ասում եք մի տարվա մարումը մուծեք 1200 դոլար։ Ու տեղից, որ մի քիչ վիճաբանության մեջ մտա, վիրավորեցի, իրանք սայթից կորան, Facebook-ս կոտրել էին, ճիշտն ասած, ու տենց էլ ոչ գրեցին, ոչ պատասխանեցին, ոչ էլ։ Հա, միայն օնլայն, ես իրանց չեմ տեսել, ուղղակի մի հատ պասպորտի նկար ուղարկեցին, Գայա, չգիտեմ ինչ ազգանունով, որ բանկի ղեկավարն ա, որ մենք ենք տրամադրում վարկերը, հետո խաբեցին ու տենց կորան։ Ոչ մի լումա չեք ստացել։ Ոչ մի լումա, ոչ մի լումա։ Դե այդ 1200 դոլարը չմուծելուց հետո իրանք անհայտ կորան, ոչ մի պատասխան։ Ազնիվ Գրիգորյան, Արարատից եմ, ես Արարատ գյուղից, այնտեղ եմ ապրում։ Իրանք ինձ հեռախոսահամար տվեցին, որ ես ինչ մարդը ստացել ա։ Մենք չենք խաբում, Մայրինա անունով ինչ որ մեկին համար տվին, զանգեցի, հարցրեցի, ճիշտ ա, որ վարկ են տրամադրում, հա, Կիրովականից, հա, ասեց, արխային էլի, մուծումները տարա, ես 20,000 դոլար ստացել եմ, տուն եմ առել, ասի, կարաս այդ թղթերը մի հատ նկարես ուղարկես ինձ, որ իրոք ստացել ես, էլի չեն խաբում, ասեց, հա, կուղարկեմ, գործի եմ, կգնամ տուն կուղարկեմ, ու տենց էլ չուղարկեց։ Չէ, չունեցանք, որովհետև որ ոստիկանություն դիմեցինք, իրանք կանչեցին, բռնեցին, բերին այդ աղջկան, որ ինձ ինքն էլ հենց խաբել ա, որ 20,000 դոլար ստացել ա, եկավ հասավ այնտեղ, ասեց, դե ինձ ատենց են ասել, ես էլ այդ ձևով ներկայացրել եմ։ Ինչ որ մեկն էլ չի եղել ձեզ հուշի, որ վստահելի չեն։ Դե ճիշտն ասած, ես ուրիշներին չեմ ասել, մենակ իմ ընտանիքի անդամներն են իմացել, իրանք էլ չեն իմացել, հույսով ենք ելել, որ կվերցնենք բարձր տոկոսների վարկերը կփակենք։ Ոստիկանությունը այսքան խարդախության մասին հաղորդում է տարածում, ասում է՝ մի տրվեք, մի տվեք ձեր անձնական տվյալները։ Դե էդ է արդեն իմ խաբվածությունից հետո եմ ես կարդացել, արդեն էլ ոչ մի բանի մեջ չենք մտել, չենք վստահել, արդեն ուշ էր, արդեն մենք այդքանը վճարել էինք։ Ձեզ գումարը ինչի համար էր պետք կոնկրետ։ Ես բարձր տոկոսով վարկեր ունեի, ես ուզում էի էդի 3%-ով ա վերցնեի, որ բարձր տոկոսով վարկերս փակեի, կարողանայի ինչ-որ այդ ցեխից դուրս գայի։ Էն էլ ավելի ցեխը սկեցինք ու այդքան պարտքերն էլ ավելացան։ Իսկ այդ աղջիկը, որին կանչել էին ոստիկանություն, նրան պատժեցին ինչ։ Ոչ մի բան էլ չասեցին, նրանք երևի իրան ավելի վստահ